Պարոն Բաբաջանյան, դուք եւ ձեր ընտանիքի անդամները կապ ունեք Մարշալ Բաբաջանյանի հետ։ Ինձ թվում է, որ այդ հարցը բոլորին հետաքրքրում է։ Այո, բնականաբար։ Так, պատմեք մեզ։ Այո, Չարդախլու գյուղ, մի մասը Նախիջևան, մյուս մասը Դաշտային Ղարաբաղ, եւ այո, ազգակցական կապ կա, եւ մենք սերում ենք հենց Մարշալ Բաբաջանյանի սերունդից, Համազասպ Բաբաջանյանի, որը նշանավոր անձնավորություն էր եւ որը մեր ընտանիքին միշտ հպարտություն է պարգևել։ Ի դեպ, հորեղբայրս էլ զինվորական բժիշկ էր, այսինքն այդ ավանդույթները շարունակվել են մեր ընտանիքում, եւ այն ընտրությունը, որ ես եմ կատարել մանկուց, ոչ միշտ է ընտանիքում ընկալում գտել, բայց սա եւս ես պայմանավորում եմ մեծապես, ուրեմն, նաև այդ հանգամանքով, որ մենք սերում ենք այդ ընտանիքից, Բաբաջանյանների մեծ ժառանգությունից։